Եւ կահավորանք եւ նաեւ մոտեցում ճանապարհային անվտանգության խնդիրների նկատմամբ։ Էդգար Ղազարյան, խնդրեմ։ Տիկին փոխնախարար, ես 3 հարց ունեմ։ 2024 թվականի նոյեմբերի վերջին կառավարությունը որոշում ընդունեց պարտադիր պայման համարելով բացառապես ձմեռային ավադողերով երթևեկություն իրականացնելու համար եւ քաղաքացիներին, տնտեսվարողներին տվեց ռեկորդային կարճ ժամանակ դրա որոշումը իրագործելու համար։ Դեկտեմբերի կեսից արդեն դա պետք է իրագործվեր։ Դուք ի՞նչ ձևով եք ապահովել այդ որոշման իրականացումը, հատկապես հանրային սուբյեկտների կողմից, մասնավորապես Երևանի տրանսպորտի կողմից, որովհետև փետրվարին ընդամենը ձմռան ընդամենը մեկ օր ձյուն եկավ Երևան քաղաքում եւ երթևեկությունը պարալիզացվեց, ավտոբուսները կանգնեցին, որովհետև Երևանի քաղաքապետարանը չէր փոխել անվադողերը ձմեռային անվադողերի։ Այօրինակ, դուք որոշումներ կայացնելուց առաջ ընդհանրապես նախնական քննարկում եք, թե տեղյակ չեք լինում, որ հնարավոր է ձմեռը ձյուն գա։ Երկրորդը, դուք ներկայացնում եք մի կառավարություն, որի գործողությունների հետևանքով թշնամուն է հանձնվել հարյուրավոր կիլոմետրերով ճանապարհներ։ Քիչ առաջ դուք վիճակագրություն եք ներկայացնում, թե քանի կիլոմետր ճանապարհներ են վերանորոգվել, կահավորվել, գծանշվել եւ այլն։ Կարող եք ներկայացնել վիճակագրություն, թե ձեր կառավարման շրջանում 2020 թվականից հետո քանի կիլոմետր ինչ նշանակության ճանապարհներ են հանձնվել թշնամուն։ Եւ երրորդը, դուք քաղաքական պաշտոն եք զբաղեցնում մի կառավարությունում, որի ղեկավարը, վարչապետը 2024 թվականի օգոստոսից պարբերաբար հայտարարում է, որ համաձայն Ադրբեջանի Հանրապետության գործող սահմանադրության Հայաստանի ներկա տարածքի 60-ից 70%-ը ունի ադրբեջանական պատկանելություն։ Հիմա դուք ճանապարհաշինական ծրագրեր իրականացնելուց դա հաշվի առնում եք, այսինքն դուք ճանապարհներ կառուցում եք Ադրբեջանին հանձնելու համար, թե մեր քաղաքացիներին ծառայություններ մատուցելու համար։ Շնորհակալություն։ Խնդրեմ, տիկին Ղարիչյան։ Շնորհակալություն, անդրադառնամ անվադողերի հետ կապված հարցին։ Ընդհանուր առմամբ ուսումնասիրվել էին ձմեռային անվադողների պահանջը սահմանելուց վերջին տարիների եղանակային պայմանները, միջազգային փորձը, ասեմ, որ այդ պահանջը նաև սահմանված էր ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգում, ինչի մասին որ նշեցի, դա դարձրեցինք երթևեկության պարտադիր կանոն։ Անկախ այդ կանոնի երթևեկության պարտադիրությունից յուրաքանչյուր տարի ձմեռվա ամիսներին, կարծում եմ ցանկացած վարորդի համար դա նորմալ է, որ ձմեռը երթևեկել ձմեռային ավադողերով, հաշվի առնելով այն ռիսկերը անվտանգության, որոնք առաջանում են։ Մենք դա ամրագրեցինք որպես պարտադիր կանոն եւ դրա մասին նաև իրազեկեցինք։ Դրա հետ կապված շրջանառվել է կառավարության որոշման նախագիծը բոլոր շահագրգիռների հետ, մարմինների հետ, ներկայացվել է այնպես, որ մենք խնդիր չունենք դրա տեղեկացված չլինելու հետ կապված, եւ ասեմ, որ արդեն այս տարի շատ դրական միտում է տեղի ունեցել ձմեռային ավադողերով երթևեկելու հետ կապված։ Ինչը վերաբերում է Երևան քաղաքի հետ, որ չեն փոխել անվադողերը եւ այլն, ես հաշվի առնելով քաղաքապետարանի գործընկերներս այստեղ են, մեկնաբանությունը կթողնեմ իրենց, դա համընդհանուր պարտադիր պահանջ է ամբողջ Հայաստանի համար տրանսպորտային միջոցների նկատմամբ տարածվող, ուստի ենթակա է պարտադիր կատարման բոլորի կողմից։ Երկրորդ հարցի հետ կապված մենք ղեկավարվում ենք եւ ճանապարհաշինական ծրագրերը իրականացնում ենք, ճանապարհների անվանացանկ ունենք, կառավարության որոշմամբ է սահմանված, եւ այդ անվանացանկում ներառված ճանապարհներն են հանդիսանում ճանապարհային ցանցի մաս։ Մենք ծրագրերը իրականացնում ենք հենց այդ ճանապարհների հետ կապված վերականգնման հիմնանորոգման աշխատանքները կատարելուց, ուրիշ մեկնաբանություն ես չունեմ։ Ցավում եմ, որ խուսափում եք հարցերին պատասխանելուց, սա ոնց որ թե ես մի շարք խորհրդարանական լսումների եմ մասնակցում, դա ոնց որ թե այս կառավարության բոլոր ներկայացուցիչների գործելաոճն է։ Բայց եթե նորից ձեր մասնավորեցումով գանք, ձեր անվանացանկի մեջ ներառված է Երևան-Մեղրի միջպետական ճանապարհը, եւ դուք այսօր կարող եք այս լսումներից հետո անվտանգ երթևեկել միջպետական ճանապարհի Գորիս-Կապան հատվածով։ Շնորհակալություն։ Ես կերթևեկեմ այն ճանապարհով, որը որ ներառված է ճանապարհների անվանացանկում, դա M2 միջպետական ճանապարհն է, որը գնում է Տաթևով եւ գնում է մինչեւ Ագարակ։ Ես մի փոքր արձագանք որպես նախագահող, ճանապարհների ցանկի մեջ նշված չեն պաշտպանական եւ անվտանգային բնույթի այն հսկայական կատարված աշխատանքները, որոնք վերաբերում են միջդիրքային ճանապարհներին, որոնք իրենց որակով չեն զիջում նաեւ միջպետական, հա, պետական մեր մայրուղիներին, դրանք հարյուրավոր կիլոմետրեր են, պարոն Ղազարյան, ուզում եմ, որ դուք տեղյակ լինեք, որ այն ինչ որ ուղղված է երկրի անվտանգությանը, այնտեղ էլ կան կառուցված ճանապարհներ, որոնք ապագայում էլ կծառայեն անվտանգ երթևեկության համար, բայց այսօր նրանք ունեն բացառապես անվտանգության կարիքների նպաստող կառույցներ են, իսկ որ դրանք կառուցվում են, նաև մեր երկրի պաշտպանությունն, անվտանգությունը ավելի ամրապնդելու համար, դա էլ է փաստ։ Այնպես որ մեր իշխանության օրոք նաև անտեսանելի բաներ էլ արվում, որը մեր երկրի սահմանների պաշտպանության առումով բավականին շատ կարևոր գործընթացներ են։ Շնորհակալություն։ Արտակ Զեյնալյան, խնդրեմ։